Կարևորի մասին այսօր զրուցելու ենք արևելագետ տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ։ Բարևձեզ պարոն Պետրոսյան։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ասել, որ անսպասելի է այն, ինչ տեղի ունենում Արցախում, չափազանց միամտություն է։ Ասել, որ առաջիկայում էլ, օրինակ, գազից չի անջատվի Արցախը կամ հայ-ադրբեջանական կամ արցախ-ադրբեջանական սահմանին էլիս ադրիջ գործողություններ չեն լինի, կրկին միամտության ժանրից է։ Բայց Հայաստանում պատերազմից առաջ էլ հետո էլ այնպիսի տպավորություն է, որ իներցիոն ինչ-որ պրոցես է, մենք պարբերաբար բախվում ենք հետևանքների հետ ու փորձում ենք հետևանքները հաղթահարել։ Ինչու է այդպես ձեր կարծիքով և այսօր, բացի հումանիտար խնդիրները բարձրաձայնելուց, ձեր կարծիքով Հայաստանը ուրիշ ինչով կարող է զբաղվել, բացի նրանից, որ միջազգային գործընկերների ուշադրությունն է հրավիրում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Դուք ձեր հարցադրման մեջ էլ մեծ հաշվով նշեցիք պատճառը, որն է պատերազմը և դրա հետևանքները։ Իսկ մենք մեծ հաշվով այսօր էլ ականատեսենք պատերազմի շարունակությանը, 44-ի պատերազմի շարունակությանը, բայց այլ հարթություններում։ Պարզապես այդ գործընթացները մի փոքր ավելի արագացել են, պայմանավորված նաև աշխարհակահաղաղական իրավիճակով։ Հիմա մենք ինչու ենք անընդհատ բախվում նման իրողությունների, և ինչպես դուք էլ նշեցիք, այսպես կարծես իներցիոն բնույթ է կրում մեր մոտեցումը, մեր քայլերը, և առերեսում ենք նման հետևանքների։ Պարզապես Ադրբեջանը, ունենալով Թուրքիայի լայն աջակցությունը և միջազգային բավականաչափ բարենպաստ իրավիճակ, փորձում է հնարավորինս արագ կերպով ի կատարածել այն ծրագրերը, որոնք հնարավոր չեղան իրականացնել պատերազմի արդյունքում և պատերազմի միջոցով։ Այսինքն Արցախի խնդիրը լիարժեք ուրենչը լուծվեց պատերազմի արդյունքում, նրանք ցանկանում են, ինչեւ հիմա էլ ցանկանում են, Սյունիքով ճանապարհ բացառապես իրենց վերահսկողությամբ, անգամ իրենց ազդեցության, վերահսկողության և որևէ երկրորդ ուժի ազդեցության չեզոքացման միջոցով ճանապարհ։ Սա մյուս կողմից և իհարկե շատ ավելի լայն աշխարհակահաղաղական հավակնություններ, որոնք ավելի նկատում են Թուրքիայի կողմից։ Հիմա այս բոլոր իրադարձությունները շատ ավելի ակտիվ փուլ են մտել պայմանավորված տարածաշրջանային և աշխարհակահաղաղական իրավիճակով, ընդ որում մենք հիմա կենտրոնացած ենք մեր տարածաշրջանի վրա միայն, բայց երբ որ դիտարկում ենք ավելի գլոբալ, տեսնում ենք, որ նույն Թուրքիան ակտիվացել է բոլոր այն ճակատները, որտեղ ունի ինչ-որ օկուտներ քաղելու կամ շահեր առաջ մղելու հնարավորություններ։ Նույն Սիրիայի մենք տեսնում ակտիվացում, տեսնում ենք Կենտրոնական Ասիայում ակտիվացում, հա, պարզապես ամեն տարածաշրջանում ըստ համապատասխան գործիքակազմի։ Հիմա Կովկասյան տարածաշրջանում էլ Թուրքիան ակտիվացրել է Ադրբեջանի գործողությունները, այս պահին թե չնայած, որ ուղի խաղի մեջ չի մտնում, բայց ակնհայտ կերպով այսպես ստվերում և թիկունքում լայն աջակցություն է ցույց տալիս Ադրբեջանը, իսկ Ադրբեջանը օգտվում է ստեղծված իրավիճակից մեր դերևս չվերականգնված լինելու իրողությունից, Ռուսաստանի թուլացումից, միջազգային հարության պասիվությունից և անտարբերությունից, և փորձում է բոլոր հնարավոր եղանակներով լուծել, ինչպես արդեն նշեցի, պատերազմի ընթացքում չլուծված կիսատ մնացած հարցերը։ Խոսենք Հայաստանի մասին, ինչ կարող անել Հայաստանը երկարաժամկետ հեռանկարում լուծելու համար, որովհետև այո, նման միջադեպերի մենք պարբերաբար ենք բախվում, եթե մնում է այնպես, ինչպես հիմա է իրավիճակը։ Հայաստանը մեծ հաշվով, տեսեք, գործիքակազմը մնացել է նույնը։ Առաջին հերթին սեփական ռազմական ինքնապաշտպանական ներուժի արագ վերականգնում է, հնարավորինս արագ վերականգնումն է, հա, դրա համար մեզ անհրաժեշտ է ժամանակ, հա, և այդ գոնե քաղաքական դիվանագիտական դաշտում շահվող կամ շահված այդ ժամանակը օպտիմալ կիրառել հենց առաջին հերթին այդ ուրեմն ուղղությամբ, որտեղ ամեն դեպքում թշնամին մեր սահմանին է նաև արդեն մեր տարածքում է, տևական ժամանակ արդեն օգուպացրել է նաև մեր տարածքները, և մեր խնդիրը նման ագրեսիվ գործողությունների կասեցումն է և մեր հակառակորդին թշնամուն մեր տարածքներից դուրս մղումն է, իսկ դա կարող է բացառապես
մի ճանապարհով ռազմական ուժի ճանապարհով, ինչպես իրենք այդ նույն ճանապարհով եկան եւ գրավեցին ոչ միայն Արցախը, այլև նաեւ Հայաստան Հանրապետության տարածքներ, զգալի տարածքներ։ Հիմա այս համատեքստում բնականաբար այս ուղղությունը ամենաառաջինն է։ Մյուս կողմից դիվանագիտական ակտիվ աշխատանքը, ներգրավելու բոլոր հնարավոր միջազգային հարթակներ եւ գործընկերներին։ Եթե, գիտեք, եթե մենք ունենայինք բավարար ռազմական ներուժ, սա նաև հնարավորություն էր վերականգնելու Արցախի անվտանգության երաշխավորի նախկին գործառույթները, որ ունեին։ Տեսեք, Հայաստանի իշխանությունները ինչ են անում այս մի քանի 6 օրերի ընթացքում։ Մենք լսում ենք պարբերաբար մեղադրանքներ ուղղված ռուսական կողմին, երբ ներսում առհասարակ բոլորովին այլ դիսկուրսը, խորհրդանիստը մենք տեսանք, մեծամասամբ խոսեցին ընդդիմության մասին եւ ռուս խաղաղապահների մասին։ Գուցե Հայաստանն էլ ուզում է վերջնականապես թոթափել այս հարցը ռուսերից, որովհետեւ Հայաստանի իշխանությունները, եսի նկատում եմ, որովհետև սա չափազանց ծանր է այլևս իրենց համար, իրենց կալիբրի համար առհասարակ։ Գիտեք, ես օրինակ նման գնահատական կդժվարանամ տալ, ինչու, որովհետև ինչպեսի իշխանությունը լինի Հայաստանում, Արցախը սա այն խնդիրն է, որը միշտ եղել է եւ շարունակելու է լինել կարևորագույն ազդեցիկ նաեւ բաղադրիչ ներքաղաքական օրակարգի։ Բացառված է, հա, այսպես Արցախից հրաժարվելու միջոցով շարունակել նորմալ իշխել կարող է, դեռաբար ես կարծում որ ճիշտ չի նման գնահատական տալը, որովհետև դա ուղիղ կերպով ուրեմն անդրադառնալու է նաև ներքաղաքական դաշտին, ինչու, որովհետև տեսեք, պարզ բանաձև կա, Արցախը եղել է, ներկայում էլ շարունակում է, մի փոքր բարդ եմ ասում կամ ոչ տեղին, բայց այն անվտանգային գոտին եւ դիվանագիտական եւ ռազմական, որը ապահովել է տասնամյակներ շարունակ եւ հիմա էլ ապահովում է մեր հակառակորդների, մեր թշնամիների ուղիղ ագրեսիայի չեզոքացումը մեր տարածքում, հա, եթե չլներ եթե լուծվածներ ադրբեջանական օրակարգով Արցախի հարցը, հիմա վստահ եղեք, նրանք կենտրոնացել են արդեն Սյունիքի վրա եւ իհարկե նաեւ Գեղարքունիքի եւ մյուս ուրեմն տարածքների շրջանների վրա։ Այնպես որ Արցախի հարցից հրաժարվելու օրակարգը, ես կարծում ամեն դեպքում տեղին չի լինի, սա ավելի ներքաղաքական դիսկուրսի հարց է, որին ես չեմ ցանկանում այսպես գնահատական տալ, բայց կցանկանամ նշել, որ ես նկատում եմ որոշակի դիրքավորում այս process-ներում եւ գուցե անտարբերություն է զգացում կամ ինչ որ մի ուղղությամբ աշխատանք, բայց ասեմ, գոնե իմ գնահատմամբ այդպես չէ, ինչու հիմա նշեմ։ Տեսեք, մենք տեսնում ենք արտակուստ անտարբերություն այս կատարող իրավիճակի հետ կապված, բայց ես վստահ եմ, որ ստվերում ընդհանրապես շատ լուրջ բանակցություններ։ Ինչու, որովհետև տեսեք, կամա թե ակամա Հայաստանը ներգրավելու է այդ բանակցությունը, որովհետև Լաչինի միջանցքում տեղ ունեցող այդ սադրանքը ինքը ուղիղ նպատակ է հետապնդում նաև Հայաստանի հետ կապված այդ այսպես կոչված թուրք-ադրբեջանական Զանգեզուրի միջանցքի ծրագրի իրականացման հարցը, այսինքն օրակարգում մեկ հարց է Լաչինի միջանցքի իրավական ռեժիմի տրամաբանության ճանապարհ ստանալ նաև Սյունիքում, այս պարագայում, նման պարագայում բնականաբար Հայաստանը կամա թե ակամա ինքը ներգրաված է լինելու process-ներին։ Պարզապես կրկնում եմ, այս թվացյալ անտարբերությունը դա նյարդերի պայքար է պարզապես, հա, մենք ժամանակ ենք ձգում եւ դուք նշեցիք որոշակի թիրախավորումներ, ես հատկապես ցանկանում եմ ընդգծել վարչապետի ելույթը կառավարության նիստի ընթացքում, որտեղ Ռուսաստանի հասցեին որևէ մեղադրանք կամ պահանջ ուղիղ կերպով չհնչեց, իսկ սա շատ կարևոր է։ Ինչու, որովհետև տեսեք, այսօր ընդհանուր եթե նայում ենք գլոբալ զարգացումներին, արևմտյան խաղացողները փորձում են Ռուսաստանին դուրս մղել նաև Կովկասյան տարածաշրջանից, իսկ Ադրբեջանի գործողությունները այսօր հենց դրան են միտված, այսինքն խաղապահների եւ Ռուսաստանի գործողությունների խոչընդոտումը, Ռուսաստանի հեղինակության նման կերպով ոտնահարումը եւ նման քայլերը ուղղված են ուղիղ կերպով
Ռուսաստանի դեմ, եւ սրանք պետք է առաջացան Ռուսաստանի հակազդեցություն, հա? Իսկ մենք սա այս դիրքավորումը Հայաստանի Հանրապետության գուցե նաեւ հետապնդում է որոշակի նպատակներ։ Զուգահեռաբար տեսնում ենք միջազգային դաշտում որոշակի ակտիվություն, չնայած որ մինչեւ այժմ հնչած հայտարարությունները մեծ հաշվով այդքան էլ կոչերից, հա, երևի թե այն կողմ չեն, բայց այն ամենը թեև Հայաստանում է Բրիտանիայի գաղտնի հետախուզական ծառայության ղեկավարը, սա այս կոնտեքստում է ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, որ ճիշտ չէ կապել մեկը մյուսին, որովհետև կարծում դարձած տարածաշրջանային այց կարող է լինել, ինչպես նաև նախկինում Միացյալ Նահանգների ներագործակցող այցներ, պարզապես հայկական կողմը ավելի թափանցիկ է աշխատում ի տարբերություն տարածաշրջանի մեր երկրների։ Ես այստեղ մեկ այլ կարևոր հանգամանք կնգծեմ, նախորդային կամ անցած գիշեր տեղ ունեցած Մակյան Տանգսյան խորհրդում քննարկումը, ճիշտ է, դա փակ քննարկում էր, եւ այդ ռեժիմը առաջին հերթին հարցը պետք է քննարկվեր, բայց տեսեք, բարձրացել է, հասել է Մակյան Տանգսյան խորհրդի օրակարգ միջով, սա էլ կարևոր հանգամանք է։ Ես որոշակի առումով ցանկանում նաև անդրադարձ կատարել Արցախի դիրքորոշմանը։ Մենք տեսնում ենք այնտեղից էլ բավականաչափ հետաքրքիր մոտեցումներ, այսինքն Արցախում է շատ լավ հասկանում են, որ եթե տուրք տան ադրբեջանական կողմի նման սադրանքին, ապա սա կդառնա սովորական երևույթ, այսինքն ցանկացած անգամ նվազ կարողության խնդիր լուծելու համար նրանք դուրս կգան, այս անգամ էկո ակտիվիստներն են կամ բնապահպաններն են, լավը կարող են մանկավարժներ դուրս գալ, գյուղատնտեսներ դուրս գալ եւ այլն եւ այլն, եւ տարբեր առիթներով ուրեմն փակել Լաչինի միջանցքը։ Հետեւաբար այնտեղ էլ տեսնում ենք մենք բավականաչափ հետաքրքիր զուսպ եւ անզիջում դերակատարում, որը շատ կարեւոր է, եւ կարծում եմ, որ սա փոխհամաձայնված ընդհանուր մոտեցում է։ Պարոն Պետրոսյան, ռուսական գործոնով պայմանավորված կարծիքները մեր երկրի ներսում էլ բաժանվում են, կատեսակետ ֆորսաց հեռնտու է Ռուսաստանին, որովհետև միջանցք ունենալ ռուսական վերահսկողությամբ այս պայմաններում, երբ Ռուսաստանը խրված է Ուկրաինայում պատերազմի մեջ, շատ կարևոր է Ռուսաստանի համար, եւ որ դա է պատճառը, որ ռուս խաղապահները այդքան հանդուրժ ու լոյալ են այս մի քանի օրերի ընթացքում, թեև նաեւ նվաստացնում են եւ այլ եւ այլը, տեսնում ենք այդ կադրերը ինչ տեղի ունենում եւ քայլեր չեն ձեռնարկում, մյուս կողմից կա ծեր տեսակետը, որ այս ամենը Ռուսաստանի դեմ է եւ որ Ռուսաստանը չի արձագանքում, որովհետեւ լուրջ խնդիրների առաջ է, ու այսօր Ռուսաստանն ինքը աջակցության կարիք ունի այսպես։ Ռուսաստանի համար շատ կարևոր է այսօր և Ադրբեջանի և Թուրքիայի հետ առանց խնդրի հարաբերությունները, հարթ հարաբերությունները, որտեւ դուք էլ ճիշտ նշեցիք, միջազգային իրավիճակով պայմանավորված, այո, այլընտրանքային ճանապարհները և այսպես միջնորդ գործընկերների հետ նախքին տնտեսական առևտրային հարաբերությունները, հատկապես էներգակիրների, հա, ուղղությամբ, որը առյուծի բաժինն է կազմել մեծ հաշվով Ռուսաստանի տնտեսության ապահովումը, այդ առևտրի կրկնական միջնորդական տարբեր խաղացողների միջոցով, դրանք Ադրբեջան, Թուրքիա մասնակիորեն, կարելի է նաև Իրանին էլ դիտարկել, դա օրախնդիր է, բայց միևնույն ժամանակ սա տնտեսական տեսանկյունից, բայց քաղաքական տեսանկյունից էլ մենք, ես արդեն նշեցի, հա, Ռուսաստանի դեմ ընթանում է բազմավեկտոր քաղաքականություն, տարբեր տարածաշրջաններում նրա ռազմաքաղաքական դերակատարման եւ ազդեցության հնարավորն թուլացում, դա եւ մերձավոր արևելքն է, եւ Եվրոպան է, եւ Կովկասն է, եւ կենտրոնական Ասիան է, ինչի մասով, այսինքն որտեղ Ռուսաստան ունի որոշակի ազդեցություն եւ դերակատարում։ Հիմա այս գործընթացը, ես արդեն նշեցի, վստահաբար միտված է նաեւ այս ուղղության, այսինքն բխում է արևմուտքի շահերից, ինչու, որովհետեւ մեծ հաշվով օրակարգ է գալիս ռուսների ստանձնած դերակատարման իզորությունելու, կատարելու իզորությունելու ինչ-որ իրողության։ Դա Ռուսաստան նախագահը ստորագրել է հայտարարություն, հատուկ հայտարարություն, որպեսզի չհանդիսանա նաև միջազգային իրավական տեսանկյունից, ուրեմն ավելի այսպես պրակտիկ իրարման փաստաթուղթ, և այսօր չի կարողանում դա իրականացնել, հետևաբար սա քայլ է, որը միտված է Ռուսաստանի այս տարածաշրջանում ունեցած խնդիրները բարձրացնելու, և նախքին դերակատարումը
ի կատարածելու անզերության ի ցույց տնելուն։ Սա վստահաբար եւ այս ուղղությամբ աշխատում է ակտիվ կերպով Ադրբեջանը, ոչ թե Հայաստանը կամ Արցախը, այլ Ադրբեջանը։ Այսինքն Ադրբեջանը այսօր ստեղծում է օրակարգ, անգամ 5 տարին չլրացած ռուսական խաղապահ կոնտինգենտին մեր տարածաշրջանից դուրս թողնելու, որը միանշանակ բխում է արևմուտքի շահերը։ Հիմա այստեղ Ռուսաստանի շահը որտեղ էլի պետք է տեսնենք։ Այո, ես կիսում եմ այն տեսանկյունը, որ շատ արագերպով Ռուսաստանը անհրաժեշտ է այլ ընտրանկային ճանապարհների ստեղծումը, բայց Ռուսաստանը պատրաստ էր այդ ճանապարհը տրամադրել նաև Հայաստանի ինքնիշխանության ներքո, ոչ թե տրամադրել, այլ մասնակցել այդ պրոցեսին, նաև ուրեմն ոչ միջազգային տրամաբանությամբ, ինչ որ նշված է նոյեմբերի 9-ի փաստաթղթում։ Բայց հենց միջանցքային գիծը պնդում են Թուրքիան եւ Ադրբեջանը, եւ ակնհայտ է, որ այս պրոցեսների նպատակը հենց միջանցք պարտադրելն է։ Այստեղ ես այն ինչ որ նշեցի, զուտ իմ տրամաբանությունը եւ վերլուծությունը, քանի որ չունեմ ավելի ճշգրիտ տեղեկատվություն, թե ինչ է բանակցվում, հիմա գուցե թե չկարողանամ ավելի հստակ պնդումներ կատարել, որովհետև ինձ համար երևի թե սա այսինքն Ռուսաստանի դիրքորոշումը եւ Ռուսաստանի այդ բանակցությունները այս պահին ամենա ուրեմն մութ եւ հակասական ուրեմն կողմն է այս ողջ գործընթացի, բայց այն ինչ որ այսօր տեղ ունենում Լաչինի միջազգում միանշանակ նաև Ռուսաստանի դեմ է, դա միանշանակ է պարզ տրամաբանությունը այդ մասին է խոսում։ Պարոն Պետրոսյան, մյուս կողմից ունենք մի իրավիճակ, երբ Եվրամիության դիտորդների ժամկետը չի երկարաձգվեց, թվում է գոնե այս պահին պիտի շահագրգիռ լինեին ռուսական ազդեցությունը, թեկուզ եւ հենց չեզոքացնելու տրամաբանությամբ, պիտի շահագրգիռ լինեին այդտեղ ունենալ խաղապահներ կամ դիտորդներ այլ երկրներից, բայց մենք տեսանք, որ չի երկարաձգվեց, ինչով եք պայմանավորում, ինչու։ Ես կարծում սա էլ մեծ հաշվով կարելի է պայմանավորել նաև այն իրավիճակը, որն այսօր առկա է։ Տեսեք, մենակ ենք թողնում ձեզ։ Կարելի է այսպես դիտարկել, բայց ինչպես կարգավորը քննիներ ռուսական։ Բայց տեսեք, նայեք, Պրահայում տեղի ունեցած քարակում հանդիպման արդյունքում, չէ՞, ուրեմն ձեռբերեց այս պայմանավորությունը, բայց այն ուներ սահմանափակ դերակատարում միայն Հայաստանի Հանրապետության տարածքում, չէ՞, իսկ այստեղ կա լրջագույն խնդիր, որպեսզի այս առաքելությունը ավելի արդյունավետ գործի, նա պետք է ընդլայնի իր աշխարհագրությունը եւ քաղաքական ազդեցությունը, եւ չի բացառում նաեւ Արցախում ստեղծված իրավիճակով պայմանավորված, նրանք դադարեցնում են այս պահին, բայց օրակարգում կպահեն առաքելություն ուղարկելու այս տարբերակը, գործիքակազմը, բայց ավելի լայն քաղաքական եւ ինչու ոչ նաեւ աշխարհագրական ընդգրկմամբ, հա, այսինքն ճիշտ չէ լինի նույն իրավական եւ գործառութային բանով տրամաբանությամբ մնալ Հայաստանում, երբ որ ստեղծված է իրավիճակ ավելի, որը տալիս է հնարավորություն ավելի ընդլայնելու իրենց ուրեմն հնարավորությունները։ Ես կարծում եմ, թե այսպես մարտավարական ինչ որ քայլ է, որտեվ դա լուրջ ծերբերում է Եվրամիության համար, այնուամենայնիվ արևմուտքի համար, որտեվ փաստացի այս ներակատարում առաջարկում էր հապկի կողմից, բայց ընդունվեց Եվրամիության առաջարկը, եւ այնուամենայնիվ թեկուզ անգամ սիմվոլիկ 10-20, հա, եթե ոչ 40 դիտորդների արկայությունը, այնուամենայնիվ, այո, ներկայացնում են, եւ եթե անգամ իրենց չհաջողվի իրենց նպատակներով տարածաշրջան վերադառնալ, ապա կարծում եմ, որ կօգտվեն եւ այլ ձեվաչափով նաեւ Հայաստան կվերադառնա։ Պարոն Պետրոսյան, բացի նրանից, որ Հայաստանի իշխանությունները խոսում են այն մասին, որ սա խաղապահների պատասխանատվության տարածքն է եւ իրենք պիտի հարցերը լուծեն, խոսում են նաեւ այն մասին, որ շատ կարեւոր է, որպեսզի ստեղծվի մեխանիզմ Ստեփանակերտի եւ Բաքվի միջեւ, որպեսզի այդ հարցերը միասին կարողանան քննարկել, որքանով է հավանական համարում այդ կապի ստեղծումը, թե սա քննարկվում էր, թե նաև ադրբեջանական կողմը հերքեց, բայց այնուամենայնիվ հայկական կողմը պնդում է սրա անհրաժեշտությունն ու կարևորությունը, որ կարողանան երկխոսել երկուսն իրար հետ, սա հավանական համարում եք, թե ոչ։ Սա, եթե իրոք միջազգային մեխանիզմ գործարկվի, բավականաչափ լուրջ ձեռբերում կլինի, որտեղ փաստացի Արցախը կդառնա
լիրավ սուբյեկտ, որը ուղիղ բանակցում է Ադրբեջանի հետ։ Սա այն բաստողումն է, որ մենք ունեցանք Արցախյան հակամարտության կարգման գործընթացում անցյալ տասնամյակներին։ Ինչու Հայաստանի Հանրապետությունը չի կարող այլևս բանակցել Արցախի համար, որտեղ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը եւ Հայաստանի Հանրապետության այսօրվա ներուժը զգալիորեն, ուրեմն, չեզոքացնում է Հայաստանի Հանրապետության այդ հնարավորությունը։ Հիմա ինչու պետք է միջազգային մեխանիզմ լինի, որտեղ եթե այդ միջազգային մեխանիզմը չլինի, դարձյալ Արցախն ու Ադրբեջանը բանակցել են միայն ռուս խաղապաների կամ Ռուսաստանի դարձյալ միջոցով։ Իսկ այս մեխանիզմը, դա ուզենք թե չուզենք, նույնիսկ ինձ հետո կա եւ բազմաթիվ դրա օրինակների ականատես եղել են կա տարբեր հարցերում։ Եվ այսօրվա մեր իրողությունն էլ փաստում է, որ այդ մեխանիզմը լիարժեք չի աշխատում։ Հետո համար պետք է շատ ավելի լայն միջազգային ընդգրկմամբ եւ շատ ավելի մեծ, այսպես, մանդատ ունեցող միջազգային մեխանիզմի ձևավորում։ Հնարավոր կլինի, թե ոչ, ես չեմ կարող դա ասել, որովհետեւ ակնհայտ է, որ Ադրբեջանը ամենքերպ ցանկանալու է հրաժարվել այդ մեխանիզմից, բայց սա հնարավորություն է այն բոլոր խաղացողների համար, որոնք ցանկանում են այս տարածաշրջան ունենալ ազդեցություն, հետամուտ լինել այդ մեխանիզմի ձևավորման, եւ դա Միացյալ Նահանգներն է, եվրոպական երկրներն են, այսինքն եթե նրանց համար կա օրակարգ եւ նպատակ Հարավային Կովկասում ավելի մեծ ազդեցություն ունենալու, ապա նրանք պետք է պարտադրեն Ադրբեջանին գնալ նման մեխանիզմով խնդրի կարգավորման։ Եթե ոչ, ապա ցավոք սրտի մնում է Հայաստանի Հանրապետության սահմանափակ գործիքակազմը եւ այն ռուսական մեխանիզմները, որոնք այսօր կան եւ ցավոք սրտի այսօր ուրեմն փակուղում են հայտնվել։ Իսկապես պատային իրավիճակ է, եթե Ադրբեջանը չի բացում ճանապարհը, շարունակում է համառել, արդեն 6 օր փակ է եւ արդեն սա հումանիտար աղետի կարող է հանգեցնել, եթե արդեն չի մոտեցել այդ իրավիճակին, Արցախը շրջափակված է, չկա կյանքի ճանապարհը եւ նման իրավիճակում ինչպիսի հանգուցալուծում եք պատկերացնում, որպեսզի հնարավոր քիչ կորուստներով մենք կարողանանք դուրս գալ ստեղծված իրավիճակից։ Բավականաչափ բարդ է այս պահին պատասխանել միանշանակ այդ հարցին, բայց բոլորն էլ հասկանում են, որ այս իրավիճակը երկար շարունակվել չի կարող, որովհետև եթե դիցուք արդեն ենթադրենք, ինչ որ տեսական տարբերակ եմ ասում, 1-2 ամիս շարունակվի եւ որևէ կերպով ուրեմն աջակցություն չցուցաբերվի շրջափակման մեջ մնացած արցախահայությանը, սա դիցուք կարող է հանգեցնել մեկ այլ նոր process-ի, որը իհարկե մեր օգտին է, բայց ամեն կերպ հակասում է Ադրբեջանի շահերին, դա Արցախի ճանաչման գործընթացն է եւ դրա ամենամեծ հնարավորությունը այսօր կան Ֆրանսիայի կողմից։ Ֆրանսիան հանգիստ կարող է հանգում կատարել իր խորհրդարանի երկու պալատների ընդունած բանաձևը եւ գործադիր արդեն մակարդակում գնալ այդ քաղաքականությանը, ընդ որում դա չի կարելի բացառել։ Միջանկյալ մեկ այլ տարբերակ, եթե ճանապարհը մնա փակված, ներողություն եմ խնդրում, սա այն դեպքում, եթե Եվրոպան առաջնահերթ է դասում մարդկային արժեքները, եթե ոչ շահերը, եթե այո, առջևում կդրվի մարդու շահերը, մարդու իրավունքները, ապա այո, պիտի ճանապարհը օր առաջ բացվեր ու չպիտի փակված մնար գետ 1 ժամ։ Տեսեք, ես ինչու եմ հենց կենտրոնում Ֆրանսիայի վրա, գուցե որոշակիորեն նաև Հունաստանի պարագայում, չնայած Հունաստանի վրա կա ավելի մեծ ճնշում Միացյալ Նահանգների կողմից, օրինակ կամ նաև Թուրքիայի կողմից։ Ֆրանսիան շատ ավելի ակտիվ է եւ ազդեցիկ է եւ ավելի քիչ է կախված եւ Ադրբեջանից եւ Թուրքիայից։ Եվ նման անկախ դիրքորոշում կարող է օգտագործել, ընդ որում կրկնում եմ, գոնե խորհրդանական մակարդակում դրա հիմքերը կան։ Մյուս կարևոր միջանկյալ քայլը, տեսեք, որը եւս կարող է լրջորեն հակասել Ադրբեջանի շահերին, օթային ճանապարհով Ստեփանակերտի հետ կապն է, հա։ Եթե մարդիկ իրոք ենթադրենք դեղորայքի եւ առաջնային առաջնության ցնդամթերքի խնդիր ունենում, միջազգային ցանկացած կառույցի ուրեմն դերակատարման հենց առանցքն է նման պարագայում, այո, աջակցություն հասցնել, եւ այդ օթանավականը, որ Ադրբեջանի ջանքերով այդպես էլ մեծ հաշվով չգործարկվեց, հիմա կարող է աշխատել։ Եվ ինչպես իրենց Լաչինի միջանցքը փակելու
քաղաքականությունը կամ մարտավարությունը կարող է դառնալ ամենօրյա, այնպես էլ նաև Ստեփանակերտի օդանավակայանը օգտագործելու մարտավարությունը կարող է դառնալ ամենօրյա այն բոլոր խաղացողների համար, ովքեր պարտավոր են, հա, աջակցություն հասցնել ուրեմն Արցախահայության շրջափակման մեջ գտնվող. Հիմա այնպես չի, եւ ես կարծում եմ, որ Ադրբեջան այս ամենը չի հաշվարկում, այնտեղ են հաշվարկում եւ այնտեղ էլ կարող են ունենալ ինչ որ հակակայլեր, բայց ստեղծված այս պատային իրավիճակը ես ամեն դեպքում իմ գնահատմամբ շատ ավելի բարձր կարգի քաղաքական ինչ որ խաղ է ընդնանում այս դարաշրջանում։ Երկու առնվազն կարևոր հանգամանք եմ ուզում նշել, տեսեք, Ալիևը մինչև այսօր, եթե ես բաց չեմ թողել ինչ որ բան, այս իրավիճակին չի անդրադարձել, սա շատ կարևոր է, այսինքն եթե Ալիևի մակարդակով էլ անդրադարձ եղավ, սա իմացեք անգամ կարող է նոր պատերազմի հանգեցնել, իսկ քանի դեռ ընդհանրապես մինչև այսօր խորհրդարանական մակարդակում է անդրադարձել է արտաքին գործերի նախարարը, նախագահի օգնականը, հա, Հաջիևը, այս մակարդակում մանևրի տեղ կա, այսինքն նրանք կարող են ինչ որ պայմանական այց կազմակերպել նշված հանքավայրերից մեկը, ինչ որ նկարել, ցույց տալ եւ դրանով խնդիրը փակել, բայց չկա նման, սա կոմպրոմիսային այն հանգամանքն է, որը կարող է լինի եւ լուծի այս իրավիճակը, որովհետեւ կրկնում, սա շատ բարձր մակարդակի քաղաքական խաղ է, եթե Ալիևի մակարդակով խնդիրը բարձրացել անդրադարձ եղա, այսինքն նշանակում որ խաղադրույքները շատ են բարձր, իսկ մենք տեսել ենք, որ պատերազմից հետո, հաղթանակից հետո Ադրբեջանի Ալիևը որևէ ակնհայտ բացահայտ զիջում չի իրականացրել եւ ցույց է տվել իր, որովհետեւ դա նրա համար նաեւ իր ներքաղաքական օրակարգի խնդիր է, եւ ցույց է տվել, որ Ադրբեջանը բոլոր հարցերը լուծել է եւ բոլոր խնդիրները լուծում է բացառապես հայկական կողմի զիջումների հաշվին ունենալով չակերտավոր միջազգային հանրության աջակցություն։ Եթե Ալիևի մակարդակով անդրադարձ չկա, սա արդեն կարևոր է, այսինքն սա նշանակում է, որ իրենք էլ հաշվարկում են եւ ուրեմն տեսնում են այս կատարած քայլի եւ մարտահարության ոչ այնքան հաղթական բնույթը, որ իրենք պլանավորել էին, այսինքն տեսնում են հստակ վտանգներ, եւ սա է պատճառը նաեւ, որ այս պահին կարծես թե նկատում են որոշակի փոխզիջումային տարբերակների քննարկումը, ես սա նկատում հակապես ռուսական կողմի հայտարարություններից, Մարիա Զախարովան է անդրադարձել այս հանդին մի քանի անգամ, եւ այդ անդրադարձները, որ ընդհանրապես հանքեր են եւ այլն, սա թույլ է տալիս ինչ որ գետի կանխատեսել, որ այն ամենով կարող է ինչ որ, որովհետեւ առանց փոխզիջման կամ ոչ թե էական փոխզիջման, այլ ինչ որ բան սեփական հարությանը ցույց տալու, Ադրբեջանը բնականաբար չի գնալու այս ճանապարհի բացմանը, եւ մյուս կողմից էլ այդ զիջումը, որը մենք պետք է անենք, պետք է այնպիսի կենսական հարցում չլինի, որ այս ճանապարհը Ադրբեջանի համար դառնա արդեն ամենօրյա շանտաժի գործիք։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքան կարևորի մասիններ եթերում տաղավարում այսօր մեր հյուրն էր արևելագետ տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։